Բարձր պարոն Հակոբյան, շնորհակալ եմ հարցազրույցի մեջ հրավերն ընդունելու համար։ Ամեն օր Հայաստանում մի սենսացիոն իրադարձությունից ցնցում է, սորաբար այդ սենսացիան ապահովում է Հանրապետության վարչապետը, այս անգամ ողբերգական դեպքեր ինքնասպանության կամ ինքնասպանություն հասցնելու այսպես արծով գործ է հարուցվել Հայկ Հարությունյանի վերաբերյալ։ Նախկին ոստիկանապետին մամուլը արդեն հրապարակումներ է անում, արդեն մեկի հետ էր կապված, նրան ստիպում էին ցուցմունքներ տալ, որ նա չէր ուզում Ռոբերտ Քոչարյանի դեմ։ Պարոն Հակոբյան, հիմնական ասելիքը ձերը չի, բայց այդուհանդերձ դուք ինչ տեսակետ ունեք։ Ճանաչում եք Հայկ Հարությունյանին եւ ինչ տեսակետ ունեք, որտեղ նշում են նա այդ տեսակի մարդը չէր, որ գնար ինքնասպանության եւ այլն։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Ասացիք, նաև մեկնաբանությունների կամ կարծիքների մեջ կա հետևյալը, որ գուցե մարտի 1-ի հետ կապված բաններ ասելու դրա համար վերացրեցին, որ չասվի եւ այլն, եւ դիկ ցավալին է, որ դեռ այսպես բիակը դեռ տակ վիճակում է եւ արդեն ամենատարբեր եւ վարքաբեկող նույնիսկ նյութեր են հրապարակվում։ Իհարկե ճանաչում եմ Հայկ Հարությունյանին, տարբեր առիթներով հանդիպել ենք, կարող եմ ասել, այսպես մաքրակենցաղ, մաքուր, իշխանությամբ չգայթակղվող ազնվորություններ եւ ուժեղ մարդեր, այդքանը կարող եմ ասել։ Չեմ ուզում կատեգորիկ լինել, թե ինչն է պատճառը, ես կուզենամ այսպես օրինաչափությունների եւ տրամաբանության մարդության վրա գալ, նրան թե արդյոք կարող էր քաղաքական իշխանությունը ճնշում գործադրել։ Կարևոր հարց է, եթե այդպես կարճ հետադարձ հայացքով ժամանակագրությունը նաև պահելով տեսնենք, թե դատական իշխանությունների վրա քաղաքական իշխանությունը ճնշում գործադրում է, թե ոչ, կարող եմ մի քանի փաստեր ասել նույն շղթայի մեջ, որ այս ամբողջ ընթացքում հատկապես մարտի 1-ի հետ կապված տոտալ ճնշման տակ է գտնվել դատական իշխանությունը։ Նաև եթե շատ չմարամասնեմ, երբ գաղտնը լսում է, որին դուք էլ լավ տեղյակ եք, ինչ եղավ, եվ տուժեց կոնե ձեր խմբագրությունը, արդեն այնտեղ պարզ էր, որ իշխանության կողմից էր հանգավորված էր, որ կալանավորեն մարդկանց, որպեսզի ցուցմունք կորզեն մարտի 1-ին, մասնարարապես երկրորդ նախագահի հետ կապված, կամ փակել նախագահին։ Գիտեք, այսպես եթե պատկերավոր ասեմ, պետք է ասել, որ դատական իշխանության վրա խնդիր դրվեց, այսինքն գործող իշխանությունը իր, այսինքն բոլոր իշխանական ոլորտների վրա խնդիր դրվեց, որ ապացուցեմ, որ 2:2:5-ի այդ խնդիրը ձևակերպեց կամ բանաձև Նիկոլ Փաշինյանը Փարիզում, եւ բոլոր ոլորտների իշխանության բոլոր ճյուղերը փորձում են մինչև այսօր ապացուցել, որ իսկապես 2:2:5-ի, հա՞, ասացի այդ գաղտնալսումը, այնուհետև հիշում եք, ինչպեսի ճնշում տեղի ունեցավ, երբ դատավորի Ալեքսանդր Ազայրան, հա, երբ պահելով, պաշտպանելով այդ ոլորտի արժանապատվությունը, անկախությունը, դատական որոշակի ասենք լուծում տվեց եւ պարզվեց, լուտանքներ ընչեցին այդ դատավորի ասցեին, որը իդեպ, ինչպես իր կոլեգաներն են ասում, օգտվում էր բարձրագույն, ուրեմն, վստահությունից, լուրջ ռեյտինգ ուներ, այնուհետև Դավիթ Գրիգորյանի հետ կապված նրան մեկուսացրեցին գրեթե, Դավիթ Գրիգորյանին ոչ միայն մեկուսացրեցին, նաև դատական, ուրեմն քրեական գործ են, չէ՞, հարուցել, չկան գիտեմ։ Բայց ԲԴԽ նախագահը ձեզ հիմա եթե լսի, անակնկալ կգա, ասում է, շատ արդար, նման արդար համակարգ դատական դեռ չի եղել ճնշումների ձեռք։ Ինձ հիշեցնում եք, որ նաև ԲԴԽ նախագահին անդրադառնա, նաև հակօրինական ձևով ինչ արեցին, խուզարկեցին, նույնիսկ թույլ չտվեցին դատապաշտպանմանը, հա, մասնակցել զորակցության, հիմա դուք ասում եք ԲԴԽ-ի հետ կապված, ես կարծում եմ ԲԴԽ-ն արդեն ամբողջացրեց հետևյալը, որ այն կառույցը, բարձրագույն դատական խորհուրդը, այն կառույցը, որը պետք է ապահովի դատարանի եւ դատավորների անկախությունը, դարձել է քաղաքական իշխանության ձեռքին գործիք, որպեսզի պատժի այն դատավորներին, որոնք չեն իրականացնում այն, ինչ քաղաքական իշխանությունը, այս դեպքում բնականաբար երբ ասում ենք իշխանություն, մի իշխան, այսինքն մի անհատ կա, որ իշխանությունը Նիկոլ Փաշինյանի, ուրեմն
քաղաքական ճաշակը եւ չգիտեմ ես լսում եի ասումիսը թե արծո զրույց էր որտեղ ուղղակի զավեշտ էր երբ լրագրողը արծնում է այդ վնգստացող դատավորների մասին ինչ կարծիք եք դա Նիկոլ Փաշինյանի օգտագործած եզրույթն էր նա ասում է դե ուզում էինք հայտարարություն տալ բայց հետո մեր մեջ խոսեցինք մենք իմացանք ու մասին էր այլ հայտարարություն չտվեցինք դա սարկազմ է սարկազմ այդ նախագահը սարկազմ է ինքի իրավիճամբ եթե այդպես լինի ես հիշում եմ երբ ինքը նշանակվեց ընտրվեց ԲԴԽ-ի նախագահ հենց իշխանության դաշտում գտնվող իրավապաշտպաններից մեկը ասաց չէինք սպասում որ կարող էր այդպես մի կոռումպացված քաշառակեր մեկը այսօր գար ղեկավարել բարձրագույն դատական իշխանությունը եւ պարզ է եթե մարդը չկարողանա իր արժանապատվությունը իր թիմի արժանապատվությունը իր ոլորտի արժանապատվությունը պահել նա չկարող այդ ամբողջ համակարգի արժանապատվությունը պահել եւ ես կարծում եմ ուղղակի բարձրագույն դատական խորհրդի անդամները պետք է ամեն ինչ անեն որ ազատվեն նրանից այլապես դրանք էլ դառնան նույնը նույն կերպարն է գոնե ինձ համար դառնում ինչ այս բարձրագույն դատական խորհրդի բանը ի շատ հստակ է որ եթե այսպես մի քիչ շարունակենք հա այդ շխտան կամ Արմեն Դանելյան հա Արմեն Դանելյան որը նույնպես խախտելով դատական ընթացակարգը հիշում եք երբ նա նույնիսկ թույլ չտվեց որպեսի դատապաշտպանները հա իրենց խոսքը ասեն եւ նա առանց փաստական հիմնավորումների կալանքը ուրեմն նորից կալանավորեց իդեպ այստեղ ինչպես ասում են ճակատագրի հեգնանք կարելի է դիտել որովհետեւ կարող է դուք եք դիտել այդ տեսաժապավենը երբ 2009 թվականին նա իրականացնում ինչ որ նա է փաստերեն դատավորը մարտի 1-ի հետ կապված բոլոր անդիմադիր գործիչներին, այսինքն իր դատավարության այդ բանում գտնվող, նա դատապարտեց եւ եթե հետաքրքիր կադր ցույց տվեցին, որ բոլորը հայույում եւ միջնամատ էին ցույց տալիս իրեն, այս Արմեն Դանելյանին։ Իսկ երբ Ռոբերտ Քոչարյանի հետ կապած նույն կեցվածքը ընդունեց, այս անգամ արդեն Ռոբերտ Քոչարյանի կողմնակիցներն էին հա նույն վարկագիծը դրսևորեցին դատավորներից մեկը ասաց որ դատական համակարգում այլևս իրեն դիտում են որպես միջնամատ արմեն այս բանով գիտեք այստեղ ամբողջ հարցն այն է որ եթե վերանանք ես ասի կատեգորիկ չեմ ասի թե ինչն է պատճառը եղել եւ այլն բայց որովհետեւ դատական իշխանության վրա քաղաքական իշխանությունները հստակ տոտալ ճնշումներ են իրականացնում ես իրական եմ գտնում այն վարկածը որ դատական իշխանությունների վրա ուրեմն ճնշում են գործադրել որպեսզի կարողանան կորզել ցուցմունքներ մարտի 1-ի հետ կապված ես կարծում եմ մասնավորապես Ռոբերտ Քոչարյանի մասով այնպես որ Հակոբյան տեսեք օրինակ նույն գուցե սա տեղավորում է ձեր նշած ճնշումների շարքում որտեղ նույն Աննա Դանեբեկյանը դատավոր չէ վարվեց այնպես ինչպես Արմեն Դանելյանը լսեց երկու կողմերին էլ հələ ավել մի հատ էլ լսեց զոհերի հարազատներին ու փաստաբաններին որոնք կարծեմ այդ գործի հետ պետք է առնչություն չունենային լսեց բայց միևնույն է կացրեց որոշում որը կապ չուներ ոչ համալադրական դատարանի հետ ոչ այսինքն ըստ տարբեր մասնագետների որը տրամաբանության հետ չեր խոսում հիմա ճնշել են Աննա Դանիբեկյանին տեսեք նախ այդ որ ասացիք ֆոն ապահովեցին զոհվածները հարազատները իսկապես այդտեղ անելիք չունեն որովհետև 301 հոդվածի մասին էր խոսքը գնում, այսինքն պետական կարգի տապալման հետ կապված ֆոն ապահովեցին այդ որոշման համար։ Բայց դուք ճիշտ եք ասում, արդեն որոշված էր, որ պետք է շարունակի կալանքի տակ մնալ Ռոբերտ Քոչարյանը։ Ֆորմալ կողմը ապահովվեց, բայց մեծ անձնագործություն է դա, որովհետև ի վերջո, այսինքն եթե առաջի դեպքում, երբ քննվում էր համալական դատարանի որոշման հետ կապված խափանման միջոցը փոխել այդ դեպքում նաև պետք է ընդհանրապես քրեական գործը կարճել բայց այդ դեպքում եւ ընդամենը դրված էր ուրեմն խափանման միջոցը փոխելու վրա երբ փաստաբանները շատ մասնագիտորեն շատ պրոֆեսիոնալ բացատրեցին որ ինքը վտանգ չի ներկայացնում իր ազատության մեջ գտնվելը դատական նորմալ ընթացքի վրա եւ շատ պատճառաբանված փաստարկված ասվեց եւ միևնույն այդ որոշումը ընդունվեց հասկանալ որ քաղաքական էր մոտեցնա։ Այսօր ուզում եմ իդեք ինչ ասեմ, Սևագոր ճանաչում եմ, մի մասին ճանաչում եմ Ռոբերտ Քոչարյանի։ Ուրեմն փաստաբաններից պրոֆեսիոնալներ են եւ ված չեն աշխատում, ուղղակի պետք է ասել, որ այլևս պետք է դիտել հարցի քաղաքական արդյունքի վրա։ Արդեն իրավական արդյունքից վաղուց դուրս է եկել այս հարցը։ Բացառիկ քաղաքական արդյունքի վրա եւ
կվերադառնա իրավական հուն այն ժամանակ, երբ իսկապես հասարակությունը կարողանա հասկանալ ինչ է կատարվում եւ կարողանա իր պահվածքով այնպիսի իրավիճակ ձևավորել, որ հարցը վերադառնա իրավական արդյունք։ Այսօր բացարձակ քաղաքական։ Ինչ նկատի ունեք, պաննապկան, ինչ անի։ Այսինքն, գիտեք, ես իրավաբան չեմ, կարող եմ քաղաքական գնահատական տալ, մանրամասն դիտում եմ, հետևում եմ ինչ է կատարվում եւ հասկանում եմ, որ որևէ իրավական փաստարկ, առողջ ընկալելի փաստարկ այլևս չի ազդում դատական պրոցեսի վրա։ Նրանք գալիս են հստակ հանձնարարությամբ, թե ինչ պետք է անեն, ես կրկնում եմ, գաղտնալուսումը, այդ երկխոսության գաղտնալուսումը, ինքը արդեն ասաց ինչի մասին է խոսքը գնում, որ պետք է ապացուցեն 2 անգամ 2 հավասարի 5-ի, եւ բոլորը գալիս են միասին ապացուցելու, որ 2 անգամ 2 հավասարի 5-ի, այսինքն իրանք որոշումով են գալիս, կապ չունի դու ինչ կխոսես, ինչ փաստարկ կբերես, եվրոպական կառույցների որոդվածը կարող ես ցիտել։ Ո՞ն է պատճառը, ինչու հնարավոր չէ թողնել, ինչու հնարավոր է պահել կալանքի տակ, ինչու հնարավոր չէ թողնել, որ մարդը հետևի գործընթացներին ոչ որպես կալանավոր։ Պատճառը ո՞րն է, այսինքն ինչից է վախենում պետության ղեկավարը, երբ որ ինքը նույն գաղտնալուսումներով պարզդառնում, հրահանգ է տալիս, չգիտեմ։ Սա ես չեմ կարող նրանց փոխարեն պատասխանել, բայց ես կարող եմ իմ գնահատականը տալ։ Իսկապես դա քաղաքական վերահսկողություն է Նիկոլ Փաշինյանի կողմից, Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ։ Այստեղ պետք է ասեմ, որ երբ ազգային ժողովում 5-րդ գումարման ժամանակ մի քանի անգամ լսումներ եղան, քննարկվեց մարտի 1-ի հարցը, Նիկոլ Փաշինյանը շատ ճիշտ ձևակերպում տվեց, նկատի ունենալով, որ իսկապես սխալ տեղի ունեցավ 2009 թվականին, երբ դատական պրոցեսների ընթացքում ամբողջ մեղավորությունը բարդվեց ընդդիմության վրա, այսինքն Լևոն Տեր-Պետրոսյանի կողմնակիցների վրա, դա անտրամաբանական է, առավելևս որ ցանկացած կոնֆլիկտ ունի երկու կողմ։ Եվ նույնիսկ քաղաքական որոշակի շեշտադրումներ չարվեց, Նիկոլ Փաշինյանը ասում էր, մարտի 1-ը կարող է լիարժեք բացահայտվել, եթե փոխվի իշխանությունը, կար տրամաբանություն, նկատի ունենալով, որ նախկին իշխանությունը ճիշտ Բարքագույցը ճիշտ չէր այս առումով։ Եվ եկավ իշխանության, թվում էր, թե ինքը պետք է իրականացնի այն, ինչ ասել էր, այսինքն պետք է նորմալ առողջ տարածություն ձևավորի, որպեսզի իրավական գործընթացներով կարողանան բացահայտել մարտի 1-ը։ Բայց շատ կարճ ժամանակ հետո պարզվեց, որ ընդհակառակը, երբ կրկնում եմ, երբ նա հայտարարեց Փարիզում, որ մարտի 1-ը ամբողջությամբ բացահայտված է, մարդասպան է երկրորդ նախագահը, հասկացան, որ ոչ, նա եկել է, որպեսզի հիմնավորապես ջարջախի Նիկոլ Փաշինյանը, ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանին, որտեղ նա ինչ էր խոստանում, որ պետք է առողջ իրավական պրոցեսով բացահայտել, եւ պարզվեց ավելի բևեռացրեց եւ մեկ օգու վրա ամեն ինչ կենտրոնացրեց, այն դեպքում, եթե ասվում է, որ ամբողջությամբ, ամբողջ ծավալով բացահայտված է, այսինքն եթե վարչապետն է ասում, ուրեմն հենց այնպես հայտարարություն պետք է չանի, կարող է ինչ-որ մի ընդդիմադիր ինչ-որ քաղաքական գործիչ հասկանալի պատճառները, որ իրեն քաղաքական տեխնոլոգիաների մեջ մտնում է ինչ-որ առումով այդպիսի բան ասել, բայց երբ վարչապետն է ասում դա, նա պետք է այնքան փաստարկված ասի, այնքան համոզիչ ասի, որ հաջորդ օրը արդեն ուղղակի պետք է հոդվածը դնել եւ վերջ։ Եվ 10 սպանությունների բացահայտված լինեն, ամեն ինչ եւ այդ ամեն բան, բոլոր դետալները, բայց պարզվեց չէ, ինքը ընդամենը վրեժ քնդրություն է լուծում։ Ինքը եթե կարողանար ապահովել նորմալ դատավարություն, եթե կարող են ապացուցել, ես կարծում եմ, որևէ մեկը ուրեմն դեմ չի լինի, որ եթե Ռոբերտ Քոչարյանը իսկապես այդ հրանք տվողն է, կազմակերպիչն է, նույնիսկ վերակազմեն մահապատիժը եւ մահապատժով դատապարտեն, այդ խնդիրը դա չի։ Խնդիրն այն է, որ այն ինչ այսօր արվում է, ասում է, որ չի բացահայտվելու, կամ այս իշխանության օրոք մարտի 1-ը չի բացահայտվելու, բայց ավելին պետք է ասեմ, որ սա երբ արդեն այսպես շրջանառվեց մարտի 1-ը, երբ արդեն ավելի մանրամասն ծանոթանում ես այդ տեսաժապավորների ելույթերին, պարզվում է իսկապես Նիկոլ Փաշինյանը մտահոգություն կարող է ունենալ, որովհետև իրավաբանության ոսկե կանոններից մեկն այն է, որ պետք է ամեն ինչ դիտարկել պատճառը հետևանքային կապի մեջ, երբ եւ ինքը ասում է, որ այս ինչ տական Ղարաբաղցիներին պետք է քշել Հայաստանից, Լևոն Տեր-Պետրոսյանը մյուս կողմից ասում է, որ սրանք մոնղոլ-թաթարներ են, իսկ մոնղոլ-թաթարների կերպարը հայտնի է որպես սպանողներ, թալանչներ, մորթողներ, բռնաբարողներ, իսկապես այդ 10-20-30 հազար անոց ամբոխը կամ հավաքականությունը, որ միտիկ ընկան, վստահ եւ հոգեբաներն այդ մասին ասում, կլինեն մի 10-20-100-200 հոգի, որոնք անկեղծորեն կհավատան
այս ուրեմն տրիբուներին, որ իսկապես ամբողջ ողբերգության պատճառը սրանք են եւ պատրաստ լինեն եւս սպանելու եւս սպանվելու, ինչի եւ տեղի ունեցա։ Եվ այս պահին ընդհանրապես այս հարցերը, այս պատճառները չբերել դատական ուրեմն հարթություն եւ ընդամենը անել այն ինչ անում են, դա բնականաբար ծաղր է, դա դատական իշխանության ծաղրն է, ծաղրում են դատական իշխանությանը։ Պարոն Օգրյան, նորություն ասում են, որ հիմա արդեն տեսակետը կարծես մի կողմ է դրում, որ Ռոբերտ Քոչյանը քաղաքական բանտարկյալ է, առաջ այդ մասին է նշում, նշում է, որ պարզապես այսպես ասեմ, պատանդ է իշխանության ձեռքին, այսինքն նրա բանտում գտնվելը իշխանության, Նիկոլ Փաշինյանի իշխանության պահպանման երաշխիքն է։ Այսինքն վախենում է իշխանությունը կորցնելուց։ Ես այդպես չէի ասի, որ ես պատանդ, որի հիմքում քաղաքական ուրեշտություն է, բայց այն, որ իսկապես ես զգում եմ արդեն, իսկապես վախենում եմ Նիկոլ Փաշինյանը Ռոբերտ Քոչայրյանից, ես դա հասկանում եմ։ Ինքը Ռոբերտ Քոչայրյանին բերեց, վերադարձրեց քաղաքական դաշտ, իսկապես ես չկան գիտեմ, ինքը չէր ցանկանում, այսինքն ինքը հեռացել էր։ Ռոբերտ Քոչայրյանի տեսակը այնպիսին էր, որ ինքը կարող է դիմադրել, ինքը ուժեղ մարդ է։ Եվ ասես, չէ, ես չեմ ազնում, երբ քո այդ մանիպուլյացիաներին կամ այդ ուրիշքնդրությանը ճիշտ օբյեկտ չես գտել, որի վրա կարող ես իրականացնել, եւ նրա ամենքայլ ավելի է ուժեղացնում Ռոբերտ Քոչայրյանին, կապ չունի ինքը կալանավորված է, թե ոչ։ Եվ ինքը հիմա շարունակում է, եւ ես վստահ եմ, որ ինչ որ մի ժամանակ այն Մարկեզի երոսի նման, երբ սկսի խոսել իր հիշողությունների հետ, Նիկոլ Փաշինյանը ասի, որ ինքը սխալվել է, որ իր ամբողջ ուրեմն սևեռվել է իշխանություն պահելու համար, սևեռվել է մեկ անձի վրա, իսկապես որևէ ծրագիր չունի, ինքը պետք է հասարակության ատելության թույնի դոզա է տալիս, այսինքն այսօր թույնի ատելության պես շատ ճնշող մթնոլորտ է, եւ ինքը կերակրում է հասարակությանը թույնով, որը գնացել ասել է Ամերիկա ելույթ է ունեն, մեյ այդ սպառնալիք է հիմնականում, հա, գնացել ասել այնտեղ ելույթ ունեն, սպառնալիք է այնտեղ, եւ եկել ամբողջաճյուղ ինչ որ բաներ։ Հիմա ինքը ինչ է անում, ինքը, ես վստահ եմ, որ ինքն էլ գիտի արդեն այս հարցով ինքը տապալված է, սակայն կյանք չունի, կապ չունի երկու ամիս հետո այս ամեն ինչ կավարտվի, թե երկու տարի հետո, թե երկու օր հետո, վերջը եվրոպական կառույցների արձագանքներ իշխան ծանոթանում շատ բացասական է, ինչ որ կատարում է Հայաստանում դատական իշխանության հետ, բայց որ զգում եմ, որ ինքը ուրիշ, ինքը չի կարողանում հասկանալ, որ սխալ է թույլ տվել եւ հետ վերադառնա։ Գիտես, եթե նույնիսկ հիմա ինքը, մարդը սխալական է, մարդը ունի սխալվելու իրավունք, ինքը գիտակցի, որ սխալ ճանապարհը վերցրել, ժողովուրդը կհասկանա, միջին մտավոր կարողություն ունեցող մարդը կհասկանա, որ եթե իսկապես հասկանա ինքը, սա համքարություն չի, սա վրեժխնդրության տարածություն չի, պետություն ղեկավարելը, որ իսկապես արդեն հասկանա, որ ինքը պետք է Նիկոլ Փաշինյան ընդդիմադիր գործի չէ, այլևս պետություն է ղեկավարում, եւ ինքը պարտավոր է պետություն ղեկավարելու համար ծրագիր ներկայացնել եւ համախմբել, մոբիլիզացնել ամբողջ ռեսուրսը, ես կարծում եմ, ելի ինքը կարող է իր սխալները ուղղել, բայց ինչքան ճանաչում եմ իրեն, ինքը չի գիտակցում, դրա համար ուժ է պետք ունենա, որպեսզի գիտակցի իր սխալները եւ շարունակելու, եւ ինքը պարտվելու է այստեղ, ինքը սիտուացիոն այսպեսի հաղթանակներ իր համար թվացալ հաղթանակներ, այսպես թվում է, թե արձանագրում է, բայց ռազմավարության մեջ ինքը պարտվել է արդեն, ինքը պարտվել է, որտեղ ինչ է, ինքը ուրախանում է, որ ասենք կարողանում է ստիպել դատարանին, դատավորներին, որ կալանքը պահեն, ուրախանում է, որ չգիտեմ, որ այնտեղ տեսեք, ես այնքան ուժեղ եմ, որ կարող եմ դատարանը շրջափակել եւ այլն։ Սա իրեն թվում է, որ ինքը հաղթում է, բայց ինքը ամեն մի հաղթանակի մեջ լուրջ պարտություն կա, իր ռազմավարությունը այլևս պարտված է, եւ այդ պարտությունից օգտվում են բոլոր այն գերտերությունները, ովքեր քաղաքական շահեր ունեն այստեղ, ես պարզտեսնում եմ, որ բոլորն են օգտվում, եւ անկեղծ ասած, երբեք որևէ ղեկավար իմ կենսագրությունը այդ քաղաքական փորձառությունից կաշեմ, կասեմ, երբեք այսքան առամարված չի եղել միջազգային քաղաքական արտակում, ինչքան այսօր Նիկոլ Փաշինյանը։ Պարոն Հակոբյան, Նիկոլ Փաշինյանը ասում է քայլեր անում իր իշխանությունը պահելու համար։ Նիկոլ Փաշինյանն ասում է, ես իշխանություն ասում էր, հիմա չի ասել, բայց ես իշխանությունը պահելու, ատամներով պահելու, չգիտեմ, ճանգրելով պահելու խնդիր չունեմ, ես երբ որ տեսնեմ, որ պահնա, կգնամ։ Հիմա փաստորեն պահը չի գնալու, այսինքն ինքը իշխանությունը ոչ թե պահում է, այլ սպասում է, ժողովուրդը երբ որ կասի գնա, կգնա։ Եվ դու ավատում ես։ Ճիշտն ասած, երբ որ ես տեսնում եմ մարտի 1-ին նա գրավեցին, այն մի քիչ հասկացում եմ, բայց ամեն դեպքում վարչապետն է, ես չեմ կարող չհավատալ։ Նա, ես պիտի կարկում եմ եւ ասեմ,
կամ ես կդառնամ վարչապետ, կամ Հայաստանը վարչապետ չի ունենա, այս ձևակերպան հեղինակը Նիկոլ Փաշինյանն էր, դա ապրիլի քանիսն էր, թե մայիսի 8-ին։ Այդ դրա տրամաբանական շարունակությունը, իդեպ ես արձագանքեցի նույն ժամանակ, երբ հենց առաջնորդ ես իմ դիրքորոշումը արտահայտեցի, թե ինչ է կատարվել Հայաստանում, այդ դրա տրամաբանական շարունակությունը կտեսնեք, որ լինելու է, կամ ես կմնամ իշխանության, կամ Հայաստանի իշխանություն չի ունենա։ Նիկոլ Փաշինյանի ձեռագիրը շատ վտանգավոր ձեռագիր է, շատ վտանգավոր է, ատելությունը շատ է իր ձեռագրում։ Եվ ինքը իսկապես, երբ տեսնում է ինչպես է օգտվում իշխանակության հնարավորություններից, ինքը եւ իր շրջապատի, իր ընտանեկան կապալը ինչպես են օգտվում, չգիտեմ, այդ խոսքը, որ ասել, որ կգնամ, ի վերջո ես ասում, տրամաբանական շարունակության մեջ ես դիտում եմ, որ կամ ես կմնամ իշխանության, կամ Հայաստանի իշխանություն չի ունենա, եւ ես իսկապես անկանխատեսելի եմ տեսնում հետագայում Նիկոլ Փաշինյանի կեցվածքը, որովհետեւ տեսեք, արդեն վերջին շրջանում, վերջին 10 օրը արդեն զգացվում է, որ ինչպես ասած, վաբանկ է գնում այս բարի համար, կներեք, ձևակերպման համար, գնում է արդեն ռեպրեսիաների փուլ։ Ես օրինակ կարծում եմ, որ տեսեք, արդեն Արյունը հեղվեց, Արյունը թափվեց, եւ այս իշխանությունը պատասխան տալու դրա համար, եւ կարծում եմ հասարակությունը պետք է շատ ուշադիր հետեւի այս պրոցեսին, հայկարությունյանի հետ կապված, կարծում եմ Արթուր Վանեցյանի նկատմամբ էլ որոշակյուրեն արդեն այսօր կարդում է նույնիսկ այդ իշխանական թևերից, կային, որ վտանգավոր քայլերը իրականացնում, ձերբակալությունների մասին է խոսքը գնում, կարող է շատ, այսինքն ինքը արդեն որդի գրել է ռեպրեսիաների ճանապարհը, եւ առաջկայում մենք կտեսնենք։ Իմ ասածը, Սևակ, ես իսկապես չէի ուզենա, որ այս ձևակերպումը տալ, բայց խոսքս, որ այս թեմայով ավարտեմ, այն է, որ ցնցումների մեջ է քաշել Նիկոլ Փաշինյանը պետությանը, իսկապես ցնցումների մեջ է, այդ ցնցումները անկանխատեսելի հետևանքներ կարող են ունենալ, եւ ինքը նկատի ունենալով իր այսպես ոչ հավասարակշիռ հոգեվիճակից, մենք տեսել ենք բազմիցս, օրինակ հավասարակշիռ մտածողություն, մտածելակերպ ունեցող մարդը չէր կարող հրահանգել, հրամայել, որ շրջափակեն դատարանները, հասկանում եք, դա հանցագործությունը, այսինքն այս տեսակը շատ այսպես ցերեկնոտային վիճակներում ունակ է ամենավտանգավոր որոշումները կայացնել։ Այս մասին պետք է ասեմ, որ հոգեբանների եւ հոգեբուժների ուղղում մի ծանոթ է հանդիպեցի, ասում է, որ ժամանակին իրենք դրել եւ դիտել են այդ Դավիթ Հաշենում իր ելույթը, պարզվում է, որ ոչ թե արտահայտած բարերով են որոշում մարդու հոգեկան վիճակը, այլ դեմքի միմիկաներով ձայնին սովորեցրեցին այդ տեստը ինչպես են անցկացնում, եւ եկել են միասնական, ուրեմն, համոզման, որ ես միկրո կոնսուլմեն միասին հասկացել, որ նման մարդուն պետության ղեկավարություն, պետություն ղեկավարել, ուրեմն տալը, ղեկավարություն տալը, դա վտանգում է պետության անվտանգությունը, ցավով եմ ասում, բայց վտանգավոր բան եք ասում, պարոն Հակոբյան, ես ասում եմ այն, ինչ մասնագետները ինձ ասել են, եւ եթե ինչու, եթե թող կարող են, այնտեղ իշխան գիտեմ Վանեցյանի երբ հրացրեց պաշտոնից, կամ չգիտեմ Վանեցյանը ազատվեց, տարբեր վարկածներ էր շոշափվում, եւ դա բնական է, որովհետեւ եթե իշխանությունը պարտավոր է, Նիկոլ Փաշինյանը բազմիցս ասում, եթե որևէ բարձր պաշտոնյայի հեռացվում է կամ ազատվում է աշխատանքից, պարտավոր է տալ հոդաբաշ հասկանալի բացատրություն, թե ինչն է պատճառը։ Իրենք լռեցին եւ տարբեր վարկածներ շրջանառվեց, հա, վարկածներից մեկը, որը լայն շրջանառություն տվավ, այն է, որ Վանեցյանը հասկացել է, որ ոգեվիճակը անհավասարակշիռ այս մարդու պահվածքը, ինչ որ ասեցին մի թղթերի մասին, ասացին դրա հետ կապված, եւ այն, որ ասում է կանգ առ, սթափվելու կոչ է անում, պատական խոսք ինքը չի ասում, ես մեղադրում եմ Վանեցյանին շատ արցրում, բայց կարծում եմ ինքը վերջապես երևի հասկացել է, որ այս մարդու հետ ճանապարհ գնալ շատ վտանգավոր է, կանգ առ, սթափվիր, նաեւ շրջանառում էր այդ տեսակը, որ այդ հոգեկան անհավասարակշիռ վիճակում գտնվող մարդը իր կերպարն է այդպիսին, իր բժշկական, այսպես, տերմինոլոգիան ինչ որ այդպիսի բան եղել, եւ ինքը հնարավոր է, որ դա լինի, այսինքն ես չեմ ասում, որ դա է, բայց եթե պետ իշխանությունը, որը պարտավոր է հասարակությանը տեղեկացնել, թե ինչն է պատճառը այս ամեն ինչի, եթե չի ասում, դրա համար ցանկացած վարկած, ուրեմն, գոյության իրավունք։ Այդ դեպքում երբ որ տեսնում ես, երբ որ Վանեցյանը տեսնում է, որ ենթադրենք այդ վարկածն է, Նիկոլ Փաշինյանը այդ բանը ինչ-որ խնդիրներ ունի, նույն հոգեկան այս թողնել միանգամից գնալ փախչել, այսպես ասեմ, դա ավելի վատ է Վանեցյանին, այո, ես համաձայն եմ քեզ, Սևակ,
ես իսկապես, եթե ինքը գիտի, որ շատ վտանգավոր կերպարը Փաշինյանը Հայաստանի համար եւ ինքը սպասում է ինչ-որ բաների, այսինքն եթե զուտ անձնական պրիզմայով է դա դիտում, ինքը դառնում է անձակից, ինքը պետք է ասի այդ մասին։ Վաղը շատ ներողություն կարող այլևս հնարավորություն չունենա այդ մասին բարձրաձայնելու։ Ինքը պետք է ասի։ Պետք է ասի, որովհետեւ իսկապես ես ասում եմ, որպես քաղաքացի Հայաստանի Հանրապետության քաղաքացի ասում եմ, կարող է իսկապես այնպիսի տվյալներ ունի, որ թեկուզ մեկ ժամ ավել մնալը Նիկոլ Փաշինյանի իշխանության աղեկին, դա ուղղակիորեն հարվածում է պետության անվտանգությանը, այնպես որ ինքը այստեղ պետք է հասկանա, որ մենակ իր խնդիրը չի, վերջո շատ լուրջ պաշտոն է զբաղեցրել, գիտի բոլոր գաղտնիքները, եւ եթե գիտի, պետք է ինքը բարձրաձայնի դա։ Ի դեպ ուշագրավ էր այդ Նիկոլ Փաշինյանը, երբ որ Լոս Անջելեսից անդրադարձավ Վանեցյանը սպայի պատիվը գետինը տվեց, նա իր գերագույն հրամանատարի, հա, ասացները չկատարեց, սահմանադրություն կարդացողները նշում էին, որ գերագույն հրամանատարը դուք չեք, Վանեցյանը այն կողմից ասում էր՝ մի ստիպեք բերանս բացեմ, մի հետաքրքիր լավ շատ խառնաշփոթ իրավիճակ է ստեղծվել այդ երկուսի հարաբերությունները, փաստորեն, որը չգիտեմ, խառնաշփոթ է գուցե նաև մեզ համար։ Դա երկուսի հարաբերություն չի, դա պետության մասին է խոսքը գնում եւ երկուսն էլ պատասխանատու են պետության հետագա համար, բայց որովհետև աշխատանքի վերումով ամբողջ ինֆորմացիային ծանոթանում եմ, ինչ է կատարվում, սպայի պատվի հետ կապված իսկապես ծիծաղելի է, որ Նիկոլ Փաշինյանը խոսում սպայի պատվի հետ կապված, մարդ, որը նույնիսկ զինվորի պատիվն է առամարել, չի ծառայել իր պետությանը։ Ես վերջերս ծանոթացա մի երիտասարդ հետ, այդ ժամանակ երիտասարդ, Գևոր Գևորքյան, Facebook-ով ծանոթացա, որը այդ օրերին 90-ական թվականներին գնացել է ինքը, կամավոր գնացել է Իջևան է պաշտպանել։ Այն դեպքում, երբ ոմանք թուղթ էին ձեռք բերում եւ գալիս ասում էին, ես իրավունք ունեմ իմ այլական տունը, իմ ծնողներին, իմ քաղաքը, իմ բակը, իմ հարազատներին չպաշտպանել այս թղթով։ Չեմ ուզում այդ դետալների մեջ մտնել, բայց այդ էմոցիա գողացող ձևակերպումները, սպայի պատիվը, չգիտեմ, սադիրները, աղբաման նետելը, Վանեցյանը ասում է, կտեսնենք, թե ով կայտնվի աղբամանում եւ այլն, սա պետք է, ես չեմ դիտում երկուսի բանավեջ կամ երկուսի միմյանց հարյուրանք եւ այլն, ես սա դիտում պետության ճակատագրի հետ կապված երևույթ եւ երկուսն էլ պատասխանատու են, եւ եթե Վանեցյանը առաջիկայում կրկնում եմ շատ ձեռագիրը ծանոթ լինելով տեսնում, որ կարող են ձերբակալել կամ չգիտեմ ավելի վատ բան իրականացնել Վանեցյանի նկատմամբ, եթե Վանեցյանը այս ընթացքում չասի ինչի մասին է խոսքը, իսկապես ես դիտում որ ինքը վտանգավոր ճանապարհ է վերցրել թե իր համար թե պետությանը։ Պարոն Հակոբյան, շատ կարևոր բան տեղ ունեցավ այսօր խորհրդարանում, խորհրդարանական հանձնաժողովը համաձայնություն տվեց Սերժ Թոմասյանի լիազորությունների դադարեցնելու մասին այդ օրինագծին եւ ներկայացրել է խորհրդանի լիագումար նիստին, այսինքն հոկտեմբերի սկզբին կքննարկեն։ Հիմա նու դա հասկանալի էր, որ նման բան պետք է անեն, արդեն նախաձեռնել էին, արդեն կապչունի խորհրդարանը, այսպես ասեմ, իրավասությունն ու թե չունի։ Հարցը նաեւ հետևյալն է, մենք սա օրենս դրությամբ ամրագրել ենք ազգային ժողովում ընդդիմության տոկոս, հա, հիմա փաստորեն, բայց այստեղ կա իրավիճակ, եւ խորհրդանի ընդդիմության մի քիչ տեսակետը անհասկանալի է դառնում։ Հիմա վերցնենք նույն լուսավոր Հայաստանը, չէ՞, վերել է երկու օրինագից, որից մեկը ԱԱՑ տրոնների ոստիկանապետի պաշտոնները քաղաքականացնելու, հա, վերաբերյալ, երկրորդը կողմ է քվյարկում այս օրինագծին, լուսավոր Հայաստանը, Ռայթ Թոմասյանի լիազորությունները դադարեցնելու, երկու օրինագծ էր, որոնք երկուսն էլ միայն ձեռնտու են իշխանությանը, կարծես թե, այսինքն այդ պարագայում պահվածքը չեմ հասկանում։ Ես տվել եմ գնահատական առաջ օրինագծի հետ կապված, որ ուզում են քաղաքական պաշտոնների վերածել, ուրեմն ներքին գործերը, այսինքն ոստիկանությունը եւ ԱԱՑ-ն։ Շատ ճշգրիտ էր ժամանակին, երբ Էդվոն Մարուկյանը հարցեր բարձրացնում, որ կառավարության կառուցվածք հաստատելիս դրանց տալ նախարարությունների կարգավիճակ, որպեսզի լինեն թափանցիկ, պատասխանատու եւ աշխատու լինեն ազգային ժողովին, այդ դեպքում թերևս հասկանալի կլինի քաղաքական պաշտոններ տալ ղեկավարներ ունենան դառնան քաղաքական պաշտոնյաներ, ինչպես եվրոպական շատ երկչատ երկրներում, բայց ինձ համար զարմանալի էր, որ Նիկոլ Փաշինյանի թիմը մերժեց դա։ Բայց հիմա այս նույն կարգավիճակով, երբ այսօր արդեն վասալային կախվածության մեջ են այս երկու ոլորտները, վասալային կախվածության մեջ են վարչապետից, բայց այստեղ գոնե մի միջին տարբերակ կա, որը կարելի է, որտեղ այդ ես նկատի ունեմ, որ ոլորտի մասնագետներն են ղեկավարում, եւ ինձ համար շատ անսպասելի իրեն լուսավոր Հայաստանը բերում է նախագիծ, որ նույնիսկ այն միջինը, որ ինչ-որ տեղ կարելի էր, հա, նկատի ունենալ, որ
համակարգ ղեկավար են պրոֆեսիոնալներ, արդեն առանց կարգավիճակը փոխելու այս ոլորտների, իրենք առաջարկում են, որ ուրեմն բան լինի, քաղաքական պաշտոն, այսինքն քաղաքական պաշտոնյաներ դառնան, իսկ մենք գիտենք Ադրանիշ քաղաքականություն է վարում Նիկոլ Փաշինյանը, նույնիսկ եթե պրոֆեսիոնալները լինեն այդ պաշտոնին, մեկը շատ վտանգավոր է, դա գործիք է դառնում, ռեպրեսիվ գործիք է դառնում Նիկոլ Փաշինյանի ձեռքին, քաղաքական առումով, որ անելան իր ցանկանումը, եւ ես խորհուրդ կտայի հետ կապնան, եւ որևէ արդարացում չի կարող լինել, ես չգիտեմ գիտակցային թե անգիտակցային իրենք գնում են այս քայլին, բայց ինչ վերաբերում է համանդրական դատարանի հետ կապված, ես կրկնում եմ, ովքեր քաղաքականության մեջ են, ովքեր տեսնում են ինչ է կատարում, ովքեր տեսնում են թե դատական իշխանության նկատմամբ ինչ վարքագիծ է ցուցաբերում Նիկոլ Փաշինյանը եւ քաղաքական իշխանությունը, ովքեր այս ընթացքում հետևել են մարտի 1-ի հետ կապված, ինչ է արվում դատարաններում եւ այն դատավորների հետ, ովքեր ուզում են իրենց մասնագիտական այդ ոլորտի պատիվը ստորագրությունը պահել, եւ նրանք չեն հասկացել, որ բացարձակապես քաղաքական արդյունքի վրա պետք է սա դիտել, ուրեմն կամ ընդհանրապես չեն հասկանում, կամ զուտ մոտիվացիաներ ունեն անձնական կամ կուսակցական, ես սա շատ բացահայտ եմ ասում, եւ ինձ համար զարմանալի է, ի վերջո ժամանակին ես հիշում եի, որ Լուսավոր Հայաստանի, որոնց մեջ շատ գրագետ մարդիկ կան, շատերի հարգում եմ իրենց ինտելեկտի եւ այլն այս եւ փորձառության պատճառով, ժամանակին շատ ճիշտ մեկնություն էին տալիս Սահմանադրական դատարանի հետ կապված պաֆասկին ազգային ժողով, որ դա քաղաքական արժ չպետք է դարձնել, եւ մեկ հանկարծ որոշում են ընդունում, որ պետք է պաշտպանել, չգիտեմ որ սա քաղաքական արժ է, չեն տեսնում, եւ միջալույս այսօր ես հետեւում եի իրավական արժերի ազնաժողովի ուրեմն այդ արտիկը նարկմանը, եւ կարծեմ Վարգավաճի ներկայացուցիչն էր շատ խելոք բան ասաց, ասաց եթե անձին չի վերաբերում արժը, ապա կողմ քվիարկած մյուս 6-6 չէ, պետք նրա նկատմամբ էլ այդ նույն անվստահությունը այդել, ինչեք միայն նրա Թոմասյանին, շատ տրամաբանական է, որովհետեւ այն փաստակները, որ հատուկ բերում կառուցվում նրա Թոմասյանի վրա, ծիծաղել է, սարկազմիկ է, այսինքն շատ հստակ է, որ անձի արժ են լուծում, եւ նրանք ովքեր գնում են այդ ուղությամբ, ես դիտում եմ, որ նրանք ուղղակի մի տնավոր են դա անում, այս առումով տեսեք, այս ոչ չան Արարատ Միրզոյան ազգային ժողովի նախագահ, հիշում եք ինչ որ մա տեսաժապևեն տվեցին, որ համարը դիֆերաններ էր ձոնում, այո, Թոմասյանի, եւ միշտ ասում էր ազգային ժողովի արտիչի դա, բայց մի անգամից այն հայտարարությունը իրավաբանորեն տգետ քաղաքական առումով շատ տեսանելի թե ինչ է ուզում անել, այդ հայտարարությամբ հանդես եկավ եւ ազգային ժողովին էլ հանձնարարություն տվեց անպատասխան ոլորտային հանձնաժողովին, որ պետք է այս հարցը դուք դարձնեք քննարկման եւ օրինագիծ նախագիծ բերեք, գիտեք հոգեբանական պահ կա, ճանաչելով Նիկոլ Փաշինյանին եւ որոշակի իմանալով իր ծրագիրը, իսկապես ինքը դաժանորեն է վերաբերում բոլոր նրանց նկատմամբ, ովքեր որ իր տեսակետը չեն կիսում, ես գիտեմ որ նաեւ ասենք երբ դատարանները սկսեց շրջափակել, այդ ժամանակ կարծիք է եղել, որ դուք իրավունք չունեք դա անել եւ շատ խիստ է պատասխանել, հիմա ինչ է անում Արարատ Միրզոյանը, ինքը իսկապես ուզում է Նիկոլ Փաշինյանի բանաձևը ապացուցել, որ 2 անգամ 2 հավասարի 5-ի այս արել է, եւ մտածում է, այսինքն բարոյական խնդիր կա Նիկոլ Փաշինյանի, բոլոր այդ քիչ պատգամավորները գիտեն, որ եթե ոչ Նիկոլ Փաշինյանը, իրենցից գրեթե ոչ ոք չէր հայտնի ազգային ժողովում, եւ Նիկոլ Փաշինյանը ասում է, դուք ինքն շնորհիվ եք եկել այստեղ եւ պարտավոր եք անել, երկու տարբերակ կա, կամ անում են, որովհետեւ իսկապես իրեն շնորհիվ եք եկել, դրանից 90%-ը երբեւե կմտածեին, որ կարող է ազգային ժողովուրդ դրական գործունեությամբ զբաղվել, կամ պետք է դուրս գաք, բայց այստեղ ուզում եմ մի բան ասել, ես կարծում եմ այդ իսկ այդ խնդիրը կա, որ նրանք ովքեր չեն կիսում Նիկոլ Փաշինյանին կամ չեն ենթարկվում Նիկոլ Փաշինյանի հրահանգին, պետք է դուրս գան ազգային ժողովից, ոչ, դա պարզ շանտաժ է, նրանք կարող են ուղղակի ասել, մենք եկել ենք ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանի ռետորաբանությունով, նրա ձևակերպումներով, նրա պայքարի առողջ արդյունքի վրա ենք եկել, հավատացել ենք նրան, բայց դուք հիմա սպանում եք ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանի այն արժեքները, որի մասին Նիկոլ Փաշինյանը ով պետք է ասի, դա ասում եմ, իրենք պետք է իրենց մեջ քցեն բռնեն եւ ոչ թե ենթարկվեն ճշտ այդ Նիկոլ Փաշինյանի ճնշումներին, որպեսզի մանդատը վարեն, չլինելու բան է, պան Հակոբյան, դա ես չեմ ուղղակի ուզում եմ ասել, դրանք կարող են ուղղակի չենթարկվել եւ դուրս գալ խմբակցությունից, երբեք էլ ոչ չդնեն մանդատը, որովհետեւ այսպես այնպես իրենք պատասխանատվություն են կրում, կան մարդիկ, որոնք իսկապես հավատացել են, ասել են, որ մենք գնում ենք իշխանության
մենք խորհրդարան այս հարցերի համար, այս արժեհամակարգը ստեղծելու համար, չգիտեմ, այս բաների համար եկել եմ, բայց տեսեք, միտք անգամ չունեմ պաշտպանել որևէ իմ քայլական падգամարը, բայց հարցնում եմ, երբ որ մենք ասում ենք, որ վարչապետը adekvat չէ, ունի խնդիրներ։ Մենք տեսնում ենք, որ Վանեցյանը չհամաձայնվեց գնաց, բայց կարող է հանկարծ գործ հարուցեն այդ մարդու վրա։ Հիմա իմ քայլական որը падգամավոր ասի, չէ, դու սխալ ես, պարոն Փաշինյան, ես գնացի, հաջորդ օր այդ խեղճին ես ուրիշ կանեմ։ Ես հասկանում եմ քեզ, որ նաև քո գրոտեսկային ձևակերպումը եմ հասկանում, բայց այդպես չի լինի։ Падգամավորը մի քիչ ավելի պաշտպանված է, քան այս դեպքում Վանեցյանը։ Եթե դրանք իսկապես հասկանան, գիտեք, ես չեմ ասում, որ մնան պարակտվեն, չէ, զուտ մարդկային բան է, մենք քեզ ավատացել ենք այն բոլոր քո ելույթներին, թալանի մասին, իրավական պետություն ձևավորելու մասին, չգիտեմ ինչի մասին եկել ենք, բայց դու հիմա ջարջախում ես քո ընդդիմադիր Նիկոլ, դու սպանում ես Նիկոլ Փաշինյան, ուրեմն ընդդիմադիրին, եւ մենք Նիկոլ Փաշինյան ընդդիմադիրի կողմ ենք, ոնց որ այն ժամանակ ենք եղել, հասկանում ես ինչ եմ ասում, նրանք ունեն թե բարոյական թե քաղաքական արդարացում եւ չի ենթարկվում իր ճնշումների, որովհետեւ զգում եմ, որ այսպես կա ճնշման այնպիսի մակարդակ է, որ ոմանք արդեն այսպես մտածում են, գուցե դուրս գան, այսպես էս ամեն ինչից հեռու մնան, ի ասածս ո՞րն է, Սեվակ, որ ի վերջո մենք ունենք մի վիճակ, որ համենայն դեպս լավ թվա սա է այդ խորհրդարանը, պատկերացնենք, որ եթե խորհրդարան ինչ-որ մարդիկ կան, ովքեր որոշակյորեն անհամաձայնություն են հայտնում հրամանատարին, այսպես ասեմ, եթե նրանք էլ դուրս գան եւ արդեն ամբողջությամբ 100%-ով լինեն Նիկոլ Փաշինյան 1 20 48 40 88 բոլորը դառան Նիկոլ Փաշինյան, այսինքն նրա հրահանգերը, վասալներ որպես իրականացնել, որտեղ Նիկոլ Փաշինյանը ես հասկանում մտածում եմ, որ ինքն ինչ-որ մի ավտոդրամասի պետ է, մյուսների բանվորներն են եւ բանվորին կարա ասի, այս կան, ես են կան, ես աշխատավարձ կտամ, չտամ, այդ տրամադրությունը ես տեսնում, որ նրա մոտքա եւ իրենք կարող են երկ քաղաքականապես թե բարոյապես իրավունքներն ասեն, ստոպ, ոնց որ Վանեցյանը ասես, կանգ առ, սթափվի, սա ամքյալություն չի, սա ձեր տնամերձը չի, սա ձեր ընտանեկան կապալը չի, սա պետությունը, Վանեցյանը դա ասեց, եւ նրանք, ես կարծում եմ, ճիշտ տանը, որ այդ նման վարձկանից որդե գրել։ Պան Հակոբյան, եւ այսպես ասեմ, վերջին ու իմ կարծիքով ամենակարևոր հարցը, Նիկոլ Փաշինյանը, այսինքն ապացուցել է այս ընթացքում, դա շատերն են հասկանում, այդ թվում ես, որ հետագա պաշտոնավարումը վտանգ է Հայաստանի համար, բայց հիմա հարց, լավ, ինչ անել, որովհետև կառավարությունը, ինչպես նիստերը ամեն անգամ ցույց են տալիս, չկա մի անգամ, որ հակադրվեն Նիկոլ Փաշինյանին, կամ երբ որ հակադրվում են, դա օգուտ իրենց ավարտվի, խորհրդարանը տեսնում ենք ինչպես է կառավարում, տեսնում ենք ինչպես է դատական համակարգում ինչ է տեղ ունենում, անգամ եկեղեցին հիմա խոստացել է գա եւ ծնկի բերել, այսպես ասած, եկեղեցուն, հիմա ուզում ենք հասկանալ ինչ պետք է անել, հանրությունը ինչ պետք է անի, ի վերջո որոշողը, ինչպես ասում են, ժողովուրդն է, հիմա բայց ինչ պետք է անի, ինչպես պետք է ժողովրդին տեղեկացնել ինչ է կատարվում կամ փորձել ինչ որ բան փոխել։ Նախ սրան ես կարծում պետք է ընդդիմությունը դուրս գա այն օրակարգից, որը ըստ էության ընդդիմությունը աշխատում է կամ գործում է Նիկոլ Փաշինյանի առաջադրած օրակարգի սահմաններում, որը վտանգավոր է, պետք ունենա իր օրակարգը եւ ասի, որ մենք թույլ չենք տա, որ իրականացնի այն, ինչ անում է, եւ ասի, որ ոլորտներում ինչ պետք է անի, ընդդիմությունը պետք է համախմբվի, այսօր որևէ քուսակցություն չի կարող իր վրա վերցնել պատասխանատվություն կամ որևէ անատ լիդեր, պետք է համախմբվի, այդ պետք է իսկապես տեսնեն առաջիկա քայլերը, որպեսզի կարողանալ որոշակյորեն զսպել նրան, ես կարծում պետք է ժողովրդը պաշտպանի սահմանադրական դատարանին, ոչ թե Լարի Թոմասյանին պաշտպանի, այլ դա պետականության ինստիտուտը, եւ տեսնում եմ, որ ուղղակիորեն ուզում է ճնշել, սպանել այդ ինստիտուտը, ես կարծում պետք է շատ ուրախալի լինի հայկ Արությունյանի հետ կապած հարցում, եւ ժողովուրդը պետք է այսպես բաց միարթով տեսնի, թե ինչ է կատարում, իսկ եթե իսկապես պարզվի, որ այն ինչ որ գրում է, որ դատախազը եւ ՀԿՑ-ի պետի հարցն է, պետք է իսկապես արդեն ամեն ինչ անել, որ գիտեք, որ դրանք երացվեն, երացվելը քիչ է, 37 թվականին այդպես ովքեր էին իրականացնում, ասենք, քաղաքական ղեկավարության բաները, հրահանգները, այդ տեսակը միշտ կա, եւ եթե մինչեւ իր հրաժարական Նիկոլ Փաշինյան, նախ պետք է կանխել սրանց հետագա գործունեությունը, կրկնում եմ, ես անմիջական կանխված վարկածի կողմ եմ, բայց եթե պարզվի, որ իսկապես ճնշել են հայկ ուրեմն Արությունյանին, ուրեմն պետք է ամենախիստ պատիժը տալ երկուսին, եւ դատախազին, եւ ՀԿՑ-ի պետին, եթե պարզվի, որ դա իրականություն է, առաջին ժողովուրդը պետք է կարողանա որոշակի ընդդիմանալ, բայց գլխավոր խնդիրը այդ սուտ է, որ ասում, բայց ինքը գնա ինչ կլինի,
Այս օրակ էս պետաիրական արտերազնաժողովի նախագահը, երբ խոսում է հանրերի եւ նորերի մասին, ամենահինը ինքն է։ Իր ապորտը կտրել է սահմանադրական դատարանում։ Այդ սուտ ժողովրդի էմոցիա գողանալու բանը, որ հները պատմեն նորերը լավնի, եթե նորերը սրանք են, սրանք չգիտեն պետությունի իշխանը։ Սրանք իրանց բնակարանից դուրս պետություն չեն անցալու։ Մտապատկեր հավաքական անցալու է սրանց, անհասկանալի է։ Տնամերձինման մի բան են դիտում։ Դա է նորը, այդ նորը մեզ պետք չի։ Եվ թող ժողովրդի էմոցիան չգողանան։ Այսինքն խնդիրը հետևյալ է, ես կձևակերպեմ հետևյալը։ Նրանք, ովքեր դեմ են այս իրավիճակ, ինչ ասեմ, ընդդիմություն կամ չգիտեմ ինչ, նրանք պետք է շատ կարճ ժամանակում կարողանան մեկ ընդհանուր ռազմավարական ծրագրի շուրջ համախմբվել, բայց ապա կենտրոնացնելով եւ կարողանալ կանգնեցնել այն Վանեցյան ասած կանգառը իրականացնել, այս ընթացքում գոնե այս պետականության 1-2 ինստիտուտներ, որ դեռ չեն ճաղջախվել, օրինակ ցամանդրական դատարանը եւ այլն, կարողանալ պայքարել, թիկունք կանգնել նրանց, որ իրենք իրենց նպատակին չի հասնել, եւ ես կարծում եմ իսկապես ցնցումների մեջ է պետությունը, եկեղեցին տեսակ։ Դա պապտակավորի մասին մի քիչ առիթով կխոսենք, որտեղ միշտ որ վերակայությունն է պապտակավոր, երբ մանրամասն չգիտեն ինչ է արել պապտակավորը, ովքեր որ չեն ուզեցել ծառայել պետությանը։ Մի խոսքով, մինչև պետք է հասկանալ, ժողովուրդը պետք է հասկանա, որ այս մարդը վտանգում է, այս մարդու հետագա, ուրեմն իշխանություն ունենալու վտանգում է պետության ճակատագիրը։ Ես դա համոզմունքով եմ ասում, գիտեմ, որ արձակումներ կլինեն ինձ վրա, բայց լավ ճանաչելով իրեն, շատ լավ ճանաչելով իրեն, ասում եմ, նա վտանգավոր է պետության համար, նա ցնցումների մեջ քաշեց պետությանը, եւ այդ ցնցումները ես անկանխատեսելի վաղվա օրեն նախատեսում։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Խնդրեմ։